Lucy Kacharian of Armenia. As a dedicated journalist, Lucy is being honored for raising awareness and leading a movement against gender-based violence. Լրագրող բլոգեր Լուսի Քոչարյանը առաջինն է Հայաստանից, որ արժանացել է խիզախկին միջազգային մրցանակին։ Այս մրցանակը Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հանձնում է 2007 թվականից ի վեր։ ԱՄՆ պետքարտուղարը եւ առաջին տիկինն արդեն 14 տարի առանձնացնում են եւ մեծարում այն կանանց, որոնք անտեսելով վտանգները խիզախություն են հանդես բերում խաղաղության, արդարության, մարդու իրավունքների, գենդերային հավասարության եւ կանանց հզորացման հարցերում. Արդեն իսկ մրցանակը շնորվել 134 կանանց 73 երկրներից։ Այս տարի իրենց առաջնորդության պաչքի ընկած 12 կանանցից մեկը Լուսի Քոչարյանն է, որ խիզախկին է ճանաչվել մտավոր խնդիրներ ունեցող երեխաների հիմնախնդիրները բարձրաձայնելու եւ հոգեբանական, ֆիզիկական ու ընտանեկան բռնության ենթարկվածներին հարթակ տրամադրելու համար։ Ես շատ ուրախ եմ, որ այս խնդիրները Հայաստանում գոյություն ունեցող, հստակ գոյություն ունեցող, որին վախենում են առերեսվել հասարակության այսպես մեծ մասը, բարձրաձայնվեց ավելի մեծ հարթակում, հույս ունեմ դա իր լուծումները կտա։ Բռնության ձայնը, հենց այս հեշթեգով անցած տարի Լուսի Քոչարյանը նամակագիրների համաձայնությամբ հրապարակեց իրեն ուղղված տասնյակ նամակները, որոնցում Հայաստանի տարբեր ծայրերից կանայք, նաև երբեմն տղամարդիկ, պատմում էին սեռական ոտնձգությունների կամ բռնության ենթարկվելու իրենց պատմությունները։ Ամեն ինչ սկսվեց չեխ աղջկա աղմուկանաց բաց նամակից, որում պատմում էր Հայաստանում իր նկատմամբ սեռական ոտնձգությունների մասին։ Դրան հաջորդեցին հերթով մի քանի օրվա ընթացքում նամակների քանակը հասավ 200-ի, հետո ես հայտնաբերեցի, որ դրանք 300-ն են արխիվացված բաժնում այն հայ կանանց ու աղջիկների, ովքեր այսպես վրթոված ասում էին, ձեզ չթվա, որ Հայաստանում միայն արտասահմանցի կանանց նկատմամբ են կատարվում սեռական ոտնձգություններ, բռնություններ, բռնաբարության փորձեր, գենդերային հիմքով բռնություններ, ու սկսեցին իրենց հիրավի, դաժան ու շատ ցավոտ պատմությունները 5, 10, 15 եւ 20 տարի վաղեմության պատմել։ Այս պատմությունների հրապարակումից հետո քննադատության եւ սպառնալիքների թիրախում հայտնվեց հենց լրագրողը։ Արձագանքը ծայրահեղ ագրեսիվ էր, մեղադրական, էլի ինչու ես խոսում, ինչու ես բարձրաձայնում, ինչու ես մեր կեղտոտ լվացքը բարձրացնում, դուրս հանում, լրիր, ես փողոցով քայլում էի, տարբեր տղամարդիկ կարողա դեմքից նայեն, ասեն ամոթ քեզ, որ դու խոսում ես այս ամեն ինչի մասին եւ այլն։ Մրցանակը շնորհելուց առաջ ելույթ ունեցան ԱՄՆ պետքարտուղար Մայք Փոմպեոն եւ ԱՄՆ առաջին տիկին Մելանիա Թրամփը։ Փոմպեոն ասաց, աշխարհը կարիք ունի կանանց, որ պատրաստ են ռիսկի դիմել։ Մենք բոլորս ճանաչում ենք քաջարի կանանց, որոնք ամեն օր թշնամական վերաբերմունքի են արժանանում, երբ խոսում են խնդիրների մասին։ Մենք պետք է աժանվույնը մատուցենք այս կանանց ամեն օր։ Այս բեմին կանգնած կանայք ներգրաված են հենց այնպիսի գործունեություններում, ինչն այնքան կարևոր է մեր ընտանիքների, կառավարությունների եւ ողջ աշխարհի համար։ Իր ելույթում ԱՄՆ առաջին տիկին Մելանիա Թրամփը հայտարարեց, մեծ պատիվ է այստեղ ողջ ունել կանանց, որ հաճախ անհավանական ազդեցություն են ունենում ողջ աշխարհում իրենց գործունեության շնորհիվ։ And these women represent the strength. Այս կանայք ներկայացնում են կանացի ոգու ուժը, նրանցից յուրաքանչյուրը խիզախություն եւ առաջնորդություն են ցուցաբերել հաճախ վտանգի ենթարկելով իրենց։ Thank you all for coming. This concludes our ceremony.